Կան ոչ ոչ կներկայացնեն։ Ներկայացված երկու շատ կարևոր ցուցանիշներ կան կառավարության ծրագրում։ Կառավարությունը հայտարարել է, որ տնտեսական աճի շարժիչը կամ ուղղությունը լինելու են ապրանքների և ծառայությունների արտահանումը կամ Հայաստանում ստեղծված ապրանքները արտերկրյա շուկաներում իրացնելու հնարավորությունը։ Այսօր 2018 թվականի արդյունքներով ես կարծում եմ դեռևս ամփոփ վերջնական ցուցանիշներ հայտարարված չեն, որ 18-ական ճշտությամբ խոսենք, բայց 38% չափ ունենք ապրանքների և ծառայությունների համախանեցունացումի նկատմամբ։ Հայտարարվել է, որ դրանց կշիռը համախանեցունացումի նկատմամբ 43-45%-ը դա հնարավոր է այն պայմաններում, երբ մենք յուրաքանչյուր տարի ունենանք արտահանման 8-10% աճ, դա բավական բարձր հավակնոտ նպատակային ցուցանիշ է։ Պարոն Խաչատրյանը, դա հիմնական միջոցներում ներդրումների զուտ աճն է, այսինքն դուք գիտեք, որ տնտեսության մեջ կազմակերպությունները ունեն առկա որոշակի ակտիվներ, որոնք որ սարքավորումներ են, շենքեր են, դրանք յուրաքանչյուր տարի մասնակցելով տնտեսական գործունեության գործընթացին ունեն մաշված, և կատարվող ներդրումներից հանած այդ մաշված կա այն ցուցանիշներ, որ կոչվում են զուտ ներդրումներ, այդ ցուցանիշը 2023 թվականին պետք է հասնի համախառնակինացնիկի 23-25% մակարդակի, որը համաշխարհային համեմատականներում այն կարևոր նախապատ